1960 թվականին Սոն Ինքերյուսյան կողմից ստեղծվում է աշխարհում առաջին տրանզիստորային հեռուստացույցը։ Ճապոնական Սոն Ինքերյուսյան պաշտոնական գործընկեր Վեգա։ Բարև ձեզ, բարեկամներ։ Ես ուրախ եմ ողջունելու բոլոր նրանց, ովքեր սովորաբար դիտում են Բաց TV-ի հաղորդումները։ Գիտեք, այսօր մեր տաղավարում մենք նախապես պլանավորել էինք ընդունել երկու անձնավորությունների՝ Վահրամ Ստեփանոսյանին և նրա ընտանիքի փաստաբան Արա Պապիկյանին։ Սակայն վերջին պահին պարզ դարձավ, որ պարոն Պապիկյանը հարգելի պատճառով չի կարող մասնակցել, ատամի հետ կապված խնդիր ունի։ Այդպես էլ է լինում։ Կան փաստաբաններ, որոնք ամենավերջին պահին հանկարծ պարզում են, որ այնքան էլ առողջ են և վատ առողջներու պատճառով հրաժարվում են եթեից։ Դե Աստված իրենց հետ։ Փոխարենը այսօր մենք տաղավար ենք հրավիրել այս ընտանիքի բարեկամներից մեկին, երևի այսպես ավելի ճիշտ կլինի ասել, Թերեզա Ասատարյանին, դար 21 թերթի տնորեն, ով 30 տարի զբաղվել է դատաիրավական թեմաներով նյութեր պատրաստելով։ Այդպես է։ Այո։ Ես շատ ուրախ եմ, Թերեզա, որ դուք մեր տաղավարում եք, ես քանի որ առաջին անգամն եք, իսկ պարոն Ստեփանոսյանը արդեն առիթ է ունեցել երկու անգամ լինել մեր տաղավարում, ինքը գիտի, որ Բաց TV-ն դա բացի թեր է, անկեղծ թափանցիկ։ Եվ կուզենայի, որ այդ սկզբունքով էլ դուք այսօր մեզ հետ եթերում զրուցեիք։ Պատրաստ եք։ Շնորհակալություն միանշանակ։ Դե ուրախ եմ, սիրելի բարեկամներ, հաշվի առեք, որ այսօրվա մեր այս երյակը շատ այսպես պատահական տարբերակով է մտել եթեր, և խնդրում եմ դուք եղեք ուշադիր, որովհետև այսօր էլ փորձելու ենք բաց, անկեղծ զրույց վարել մեր հյուրերի հետ։ Պարոն Ստեփանոսյան, երևի մեր հեռուստադիտողներից շատերը տեղյակ չեն այն պատմությանը, ինչը կապված է ձեր տղայի Յուրի Ստեփանոսյանի մաման խնդիրների հետ, և եթե կարելի է նախ մի երկու խոսքով ասեք, այդ գործը այժմ ինչ տեմպով է շարունակվում, գնում է հարցաքննություն, ինչ-որ արդյունքներ կա։ Համլե ջան, դատը գնում է, բայց որպես ես Յուրայի ծնող հայր, ոչ ինձ, ոչ էլ կնոջս չեն թողում դատարան, մենք Արտուր Դավթյանին նամակ գրեցինք 2-3 անգամ, վերջը մի կերպ ինձ ասես թողեք ծնողին, ես ու Պապիկյան Արայիկը թողնելուց հետո գնացինք, ոչ թե թողում են, որ նստենք դատի այդ շուշից առաջ, որ… Կներեք, ով չի թողնում։ Պարոն Մակյանը, դատավորը։ Մակյանը, դատավորը։ Այո։ Իսկ ինչի՞ ձեռնելով։ Ասում է, իրավաճորդ կարա լինի մի հոգի կիննա, կնոջը թողում են պատուհան այդ շուշից առաջ, հա, իսկ ինձ տարել են շուշից հետո։ Պարզ է, ապակուց այնքան։ Ապակուց այնքան։ Կներեք, որ ընդհատում եմ, Թերեզա, նման բան կա։ Երբևէ չկա, եւ առաջ անգամ եմ լսում, որ իրավահաջորդը կարող է լինել մեկը։ Եվ այդ Մակյան Կոչեսյանը ով է նա, որ հետ է տվել Մակյանը, որ նման բան է ասել։ Պարզապես իրենց համար երևի թե ցանկալի չի, որ ծնողը որպես իրավահաջորդ ընդգրկվի, որտեղ իրավահաջորդ կարող է լինել մեկ և մի քանի, մինչև 10 հոգի կարող են իրավահաջորդ լինել։ Եթե ծնողը իրավահաջորդ է, կներեք, ես ու դուք ենք իրավահաջորդ։ Աբսուրդ է, ով է այդ Մակյանը, մի երկու խոսքով կարող եք դատավորին ներկայացնել։ Ես չեմ կարող դատավորի ներկայացնել, իր իրավունքը չունեմ։ Հաստատ նախորդ ռեժիմից մնացող։ Բնականաբար այդպես է, և նաև ուղղորդված է այդ այս գործը, տանիքավորված և ուղղորդված գործ է, քրեական գործ է։ Ճուրտ ու քշի անլվակ գործ է եղել, ալամատված։ Եվ նրանց ձեռնատու չի այդ համակարգին, և ուժային համակարգին և դատական համակարգին, որպիսի ծնողներից որևէ մեկը կամ թեկուս հենց երկուսն էլ կարող են ընդգրկվել որպես իրավահաջորդ։ Եվ ես զարմանում եմ, ինձ ներեղություն եմ խնդրում, շահերի պաշտպանը ձեր, ինչով ազբաղվել։ Եթե այստեղ լիներ, նույն հարցը իրեն պիտի տա, ինչով ազբաղվել այս ընթացքում, ինչ շահերի պաշտպան, երբ ինքը դատական նիստերին իրավունք չունի մասնակցելու։ Ծիծաղելի է ուղղակի։ Չէ, Մակյանը իրոք ազնվությամբ նա ասես, որ պետք է իրավաճորդը լինի կինը, հարցին էլ բերին ասել։ Սիրելիս, Մակյանի ասելով չէ, կա
օրենք պարզ, ով կարող լինել իրավահաջորդ։ Իրավապահ Մարմինեն եկան, ասին ազատեք զավակը։ Իրավապահ ո՞ր Մարմինն է։ Օրգանը, այո, այո, օրգանը։ Բայց հիմա մենք նոր Հայաստանում ենք ապրում։ Հիմա նոր էլ եկավ ասեց։ Նոր էլ եկավ։ Հա, ասեց ընկեր ջան, դու տեղ չունես։ Ես չգիտեմ իրավական Մարմին ասելով Տեփանոսյանը ինչը նկատի, ում նկատի ունի։ Կարծում եմ կարգադրիչներն են դատանի դահլիճից, նրանք լսել են դատավորի հրահանգը եւ դատանի դահլիճից դուրս են հրավիրել։ Սակայն այստեղ կարգադրիչների խնդիրը չէ, այստեղ պիտի ինքը միջնորդություն ներկայացնի, դիմում գրի Մակյանին, դատավոր Մակյանին, խնդրի, որպեսզի իրեն էլ ընդգրկի, դիմով պիտի ներկայանա եւ դա պիտի անել շահերի պաշտպանը, պարոն Պապիկյանն արել։ Պապիկյանը պիտի անել, բայց Պապիկյանը ինքը կարգավիճակ չունենալով, եթե ինքը կարգավիճակ չունի, այստեղից սկսենք, եթե ինքը կարգավիճակ չունի որպես շահերի պաշտպան, հետևաբար նա չի կարող ներկայացրել Տեփանոսյանին որպես տուժողի իրավահաջորդ, այս սխալը ստեղից է գալիս։ Դե Մակյանների նմանները դրանից օգտվելով անում են ինչ ուզում են, սա անօրինականություն է, եւ ես խնդրում եմ ձեզ, պարոն Տեփանոսյան, դիմում բողոք գրեք այդ Մակյան Կոչեցյալի վրա, նա իրավունք չունի, նա պարզապես, ես եթերից հայտարարում եմ, կամ շահագրգռված է, այսինքն կա շարքեվեց են, կամ էլ չեմ հասկանում, ինչի են այս բանը Մակյանը, պարոն Մակյանը կանչեց, ասեց նրան, պարոն մի ասեք, խնդրեմ, լավ, դուշման Մակյանը կանչեց, դուշման էլ մի ասեք, Մակյանը կանչեց, որտեղ նա չգիտեմ ով, Մակյանը կանչեց հենց առաջ այդ պատուանից այն կողմ, որտեղ ինքն նստած, ասեց պարոն Տեփանոսյան, մի երկու խոսք ասեց տղայի հետ վերաբերյալ բան, ես վրա սենց ասեց սասնա ծառերը եւ այլն սուտ, արդեն իրանց մեջ սարկած էր, ինքը Սերժի կլանից է, Վովայի կլանից է, էդի մի ոհմակի գայլերի ворչ է, հա, հենց ասեցի, որ սասնա ծառերը իմ տղուն չեն խփել, իմ տղուն խփել է օրգանը, պագոնավորա խփողը, երկու րոպետո թարս վրած, ասեց հենց ալեք, որ էսի աշխիշ չերևա, որտև ստել լրիվ ես գործ իրա սարկած գործը քանդելու եմ ես։ Բարձ է։ Հասկացանք էլ։ Ես պատկերացնում եք ինչի՞ կապը։ Ես շատ լավ պատկերացնում եմ։ Իսկ հարսս ասեց սաստան ծառերն իմ մարդուն խփե, գործը բացեք եւ այլն, դրա համար իրան ոչ մի բան ոչ ասում են, ոչ էլ են սեղանի գլուխ, հարսս նստածա իրանց հետ։ Ես չեմ ուզում եթերում եւ առհասարակ որևէ մեկին պաշտպանած լինել, իմ պաշտպանության կարիքը չունի, հատկապես սասնա ծռերը, նրանք մարդասպաններ չեն եւ այդ միտումով չեն գնացել, մենակ այն, որ նրանք կարող էին Օսիպյանին վնասել ու չեն արել, որտեղ նրանք ինչ հայ հայ դեմ են, նրանք թուրք սպանող են, սասնա ծռերը թուրք սպանող են, ոչ թե հայ, եւ այդ տարածաշրջանին շատ լավ ծանոթ, ոչ կրիմինալիստ եմ եւ ոչ էլ փորձագետ եմ, որպեսզի հստակ եզրակացություն տամ, կամ որպես լրագրող, որպես քաղաքացի, որպես այդ տարածաշրջանում բնակվող մեկը, ես կարող եմ հստակ ասել, որ ՊՊՑ գնդից անհնար էր երկու խաչմերի ենկոմ նստած մեքենայի մեջ նստածին ծոծրակից խփելանք, դիմահար պիտի առնվազն դիմահար պիտի լիներ, ոչ թե ծոծրակից։ Դե հասկանալի որ շինց ու գործ է, բայց Տերեզա, համաձայն եք ինձ հետ, որ այդ Մակյանը եւ իր նմանները, որոնք ասում եմ նախորդ ռեժիմի մնացորդներն են, այսօր էլ ազատ գործում են։ Նախորդ ռեժիմ ընդհանրապես դատական համակարգը բռնաբարված է, չկա դատական համակարգ, բոլորովին չկա, նրանք հնի մնացուկներ են, ցնցոտիներ են, նրանք կարելի ասել, ինձ թույլ եմ տալի նաև ասել, որ պիտի դրանց նետել պատմության աղբանոցը, բայց նրանք այսօր շարունակում են վարել, եւ նրանք, ես Մակյանին եք դուք ասում, Մակյանը ընդամենը ասել են այսպես պիտի անեք, իր տեղն ասել, իր նշանակողը, նշանակողն ասել է այսպես պիտի անեք, նա չի կարող չանել, նա պիտի անի, բայց այդտեղ ինչի է հենց այն գլխից այս գործը թերի կատարվել եւ անօրինական, այսքան խախտումներով, եւ հենց այն գլխից ծնողին չեն ընդգրկել որպես տուժողի իրավահաջորդ, հենց այն գլխից, դեռ մենակ Մակյանի մենք վերցնում ենք դատարանը, բայց չէ՞ որ նախաքննությունը ճիշտ չի ընթացել, մենք դատաքննությունից ենք խոսում, թերևս կա նախաքննություն, այսինքն նախաքննությունը ում ձեռնատու չէր, Վովա Գասպարյանին, Աղվան Հովսեփյանին, սա է,
Պարզ է։ Տերեզա, գիտեք, քանի որ մենք ձեզ այդ գործընկերներ ենք, ես ուզում եմ, որ մենք այսօր շատ բաց ազնիվ թափանցիկ զրուցենք։ Ես անկեղծ ասած, միշտ վիրավորված եմ եղել իմ գործընկերներից, հատկապես նախորդ ռեժիմի օրոք գործող, որտեղ 20 տարի շարունակ մեր մամուլը լռել է, ամեն ինչի մասին չի անգամ համարձակվել բարձրաձայնել, եւ Քոչարյանն ու իր ոհմակը կարողացել են անել այն, ինչ արել են։ Եվ այսօր զարմանալի է, որ նոր Հայաստանում, թվում էր թե հեղափոխություն է եղել, իշխանափոխություն է եղել, նրանք շարունակում են գործել, խելագարվելու է։ Պարոն Ստեփանոսյան, դուք ասում եք, որ Մակյանը չի թողում։ Արդյոք դուք հասկանում եք ինչ եք ասում։ Մակյանը ով է, որ չի թողում։ Դուք կործրել եք որդի, եւ ձեր որդուն, գիտեք, չէ՞ ով է սպանել։ Ուրեմն ինչի մասին է խոսքը։ Դուք պիտի գնաք եւ ասեք, լսեք դուք Մակյաններ։ Հազար ներերություն, այդպես բոլորս էլ գիտենք, ով է արել։ Այո։ Անուն չի տրվում։ Սխալ է արվում։ Չենք տր, չէ, ես հիմա կարող եմ ասել, այսինչ է X մարդը։ Շատ լավ գիտենք բոլորս էլ այդպես, իրական ջի, բայց եթերից չենք կարող։ Այսինքն, եթե ես ասեմ հնչեցնեմ, ինձ պիտի ասեն ապացույցներ, եթե ես չապացուցեցի, այսինքն ես զրպարտ չի հովվածն եմ դնում իմ վրա։ Դուք չեք դնում զրպարտ, որտեղ դուք ասում եք, որ այնտեղ, որտեղ սպանվել է Յուրի Ստեփանոսյանը, չէր կարող դիմացնել։ Բայց ինչի մասին եք խոսում։ Ես սպանողին չգիտեմ, բայց հրամանատարներին գիտեմ։ Սեր Սարգսյան ասել է Գասպարյան Վովային, Գասպարյան Վովան կանչել է բոմժ Գրիգորյան Գուրգենին իր հրամանատարին, ասել է մի հոգու պետք է վերացնենք, որ թռնեն Սասնա ծռերի, հելնեն Սասնա ծռերի վրա, ասել է հենա յուրոն ավտոյի մեջ նստած է, մեզի չի լսում, մեզի առա համարում, մեր ասածները չի անում, ժողովրդին չի ծեծում, համարները հանած, վերջը, այս կալիբրի տղա է։ Ասելա, դե խփողին չեմ իմանում ով է, բայց Սերժ ասելա Վովային, Վովան ասելա Գուրգենին, այն Գուրգենն էլ ասելա երևի նա սկիլերներին, Պագոնավորին, տղուս խփել են։ Ոչ, Գուրգենն էլ հարցրել է ավելի։ Դաբրոյա ստացեն, այդքան ռիշ չուներ, որ իմ տղուն խփել։ Կողքից մեկ իրան ասել արխային խփի, ես տեր եմ։ Հիմի մանեմ գալի, թե այդ ով ասե, որ արխային խփի։ Քանի տարի է ման եք գալիս։ 3 տարի։ Գուրգենը հարցրել է այն մարդուն, որը շատ լավ գիտի այդ տարածքը, գիտի այդ տարածքից ով է աշխատում ՊՊԾ գնդում, գիտի ում կարող է եւ ինչի համար։ Ես խնդրում եմ, թե եւ հենց այդ տվյալ անձնավորությունն էլ, որը եւ հենց Էրեբունի բնակիչա, նա էլ մատնացույց արել։ Այս մեկին մատաղ արեք։ Դու պատկերացում ես մարդու կյանքը նրանց համար ոչինչ չարժի։ Տերեզա, որպես գործընկեր, ես ուղղակի խնդրում եմ, այս գործը վերցրեք ձեր անձնական, այսպես ասած, ուշադրության կենտրոնում, փորձեք լրագրողական հետաքննություն տանել, որտեղ Մակյանները շատ են լինելու։ Ախր, ով դուք հասկանում եք, որ դրան ժամանակը անցել է։ Մակյանը ով է, որ այսօր այդ որոշումը, Մակյանն է որդի կորցրել։ Մեր այսօրվա հյուրն է կորցրել իր որդուն։ Բնականաբար, բայց կյանքն էլ բումերանգ է, մենք տեսնում ենք։ Արտուր Դավթյանին 3 հատ նամակ են գրել 4 հատ, որ ուզում են ծնողներով ես ու կինս գնանք իր մոտ, գլխավոր դադախազին։ Ասել է ժամանակ չունեմ, չեմ ընդունում, արեք իմ տեղակալի մոտ։ Բայց որ պետք էներ տեղակալի մոտ կեթայինք։ Լա, բարձր։ 10 հատ մոլի մոտ է ցալու տեղը մի անգամ։ Ինչև հաջորդ հարցը գովազդային մի փոքրիկ տեսահոլովակ եւ շարունակենք։ 1999 թվականին Samsung-ը ընկերությունն արտադրում է աշխարհում առաջին բջջային հեռախոսը MP3 ֆորմատի հնարավորությամբ։ Կորեական Samsung ընկերության պաշտոնական գործընկեր Vega։ Շիրի բարեկամներ, շարունակում ենք ծրագիրը, մեր տաղավարում զոհված ոստիկան Յուրի Ստեփանոսյանի հայրն է, Վահրամ Ստեփանոսյանը, եւ գործընկերս Թերեզա Ասատրյանը։ Գիտեք, անկեղծ ասած, շատ ցավալի է, որ նման բաները շարունակվում են մեր երկրում տեղի ունենալ։ Թվում էր, թե հեղափոխությունից հետո նախկին հանցագործները պետք է դուրս գան ասպարեզից, գան նոր մարդիկ, բայց ոչինչ չի փոխվում։ Շատ ցավալի է, ես գիտեք ինչ եմ ասում, Տերեզա, դու գիտեք ես ինչեր եմ տեսել, ինչի միջով եմ անցել, այդ մսաղացը, որը իմ կյանքի ամենադաժան տարիներն է եղել, կարծես թե ոչինչ չի փոխվել, մղձավանջը շարունակվում է։
Եվ ես չեմ կարողանում հաշտվել այն մտքի հետ, որ ոմն Մակյան կարող է սպանվածի հորը, մորը ասել, դուք իրավունք չունեք դատարան գալու, սա խենթանալու բան է, լսեք, ես ուզում եմ Իլլուր աշխարհի գոռալ, ես ինչ է կատարվում, ով է այդ Մակյանը, չեմ հասկանում, երևի մի օր մեր տեսակցիկով գանք դատարան և տեսնեմ Մակյանը ինձ ինչպես է ասում, իրավունք չունեք մտնելու, ու հարցնեմ, դուք չեք ամաչում, բայց դուք ամեն օր ձեր գլուխը որ բարձին եք դնում քնելուց առաջ, չեք մտածում, որ կա Աստու պատիժ, սրպիսի բան, պարոն Տեփանոսյան, դուք հարցրել եք Մակյանին, ես ինչ ես անում, հարցրել եք, սկի մարդատեղել չի ուզում դնին, ախր սիրելիս, դուք ախր մեղավորը դուք եք, ախր նա ով ա, որ ձեզ դնի կամ չդնի, դուք Հայաստանի Հանրապետության քաղաքացի եք, վարչապետը ինքն է ասում, մեզանից ամեն մեկը այս երկրի վարչապետն է, գնացեք միջով, տղուս, տղա այս մեքենան, ասի պարոն Մակյան, բերեք, դնենք, որ դե ասել են, թողնդեիս կրակեն, բերեն, Պագրիշկեն, բերեն, Շուշեն, ստիս մերկու բերան, բերում սենց, ասում եմ, ես մարդիկ եղել են, ես մարդկանց տանենք ԱԿԲ-ի պատվալ, հարցու փորձ անեն, հետի տղեկին, Գրիգորյան, Գուրգենին, հա, ասում քաղաքում չեն բերել, ենք սրան, նրան, ստիս ծածկա դմփոցի են անում, ոնց որ Սերժն ասել այդ գործը փագեք, այդ գործն էլ ուզում են փագեն, ծածկա դմփոցի։ Պարոն Փաշինյանն էլ դիմել է Պարոն Փաշինյանին։ Այո, ասեց գործը տղու բացել է, կլինենց, ոնց որ դու ես ում, խեշ Փաշինյանն էլ ումը դրես գեներալ տվեց, իրան դավաճանեցին, հակադուս եկան։ Բա ինչ անի այդ մարդը, մենակով հավատարին, բերում է մարդը, որձի ադնեմ, գեներալը նշանակում, քանի օր հետո իրան դավաճանում են, այդ մարդը ինչ անի։ Շատ տեղի խոսքեր է ասում, քանի սահմանադրությունը չի փոխվել և քանի դարտակա սահմանադրության նախակայինն էլ պետք է հանեն, էդ էլ է Սերժի դրած մարդը, Արթուր Դավթյանն էլ պետք է հանեն, Սերժի դրած մարդն է, Սերժի Ռոբերտ Քոչարյանի մարդկանց պետք է դիբարցանի, կդրի սենց հնձի քոքից դու էտա, թազա ջայլ կադրներ կան, կան չի ասի առանց հնձի, դու կարում ես աշխատես, իրեք ամսով, չորս ամսով, մի կվարտալ, երկու կվարտալ աշխատեն, կարում են իրանց արդարացնեն, թո մնա, չեն կարում, թո անի ուրիշին նշանակի։ Նախկին փդած ու որթնած դատական և ուժային համակարգը այսօր գործում է հստակ և անսխալ, իր հին մեթոդներով։ Իոքուտ նախկին ռեժիմի։ Այո, իոքուտ նախկին ռեժիմի։ Եվ քանի չի փոխվել սահմանադրությունը, մենք երբեք չակնկալենք, թե արդարադատությունը կիրականացվի, չի կարող լինել այդպիսի բան։ Առաջնահերթ սահմանադրության խնդիրը, ինչու չի փոխվում սահմանադրությունը։ Եվ քիչ առաջ, որ դուք ասիք լրագրողները ձեզ մենակ են թողել և այլը, միշտ էլ բոլոր ժամանակներում էլ եղել են լրագրողիկներ։ Ծախու գրչակների մասին չի խոսքը, նրանք էսօր էլ կան, ոնց որ նախկին ռեժիմին ծառայել են, էսօր էլ են ծառայում, հարցը դա չի։ Որ չունեն լրագրողական էթիկա և չունեն լրագրողական սոլիդարնոս։ Այո։ Որպիսի սատար են, որպիսի միահամուր, ինչ-որ գործի մեջ միասին լինեն, չէ, իրար բսկտում են, իրար միս են ուտում։ Համլետ ջան, Հայկ Հարությունյանը, ես մոտիկից գիտեմ, Ղայդին լավ ծանր, ֆիզիկապես պինդ, կարդացած, խելացի, լավ բաքսյոր տղա էր։ Նա կյանքում ոստիկանապետը։ Հա, նախկին ոստիկանապետը, նա կյանքում իրան չեր խփի, ունեն, որ ոչ մի բանի պակաս չունեն, նրան խփեցին, որ մարտի մեկը ինչ-որ ընդե բաներ կար, իմանար, կամ պատրոնները փոխեն, կամ շարը կցեն, լրի բարթեին իրավրեն։ Հիմա հնարավոր է իմ տղուն Գրիգորյան Գուրգենին, այդ բոմժին վաղը վերացնեն իրան, կամ են ինչ-որ մեկին, ասենք ու տղու այդ պրոբլեմա ունեցե, այդ մարդը չկա, սաղ կործեն իրա վրա, որ ասենք Վովան ու Սերժն էլ արխային ֆրֆրան, այդան Սևանում յախտա քշեն, զենքը կողքին կախած, քշեն գան ժողովրդին ասեն բարև ձեզ, քթիցդ բերելու են Վովա, Սերժ, քու քթիցել են բերելու, չասած են Գուրգենին, բոլորը կտենակ ու կիմանակ։ Չէ, ես հասկանում եմ, Թերեզա, երբ որ անարդարություն է կատարվում երկրում, մարդը ստիպված ինքն է որոշում իր հարցը լուծել, այն Համլետը ոնց էր ասում, այն ինչ կարող էր մարդ իր հաշիվը իր ձեռքով փակել մի մերկ դաշունով,
Մարդուն ստիպում են որ գնա դրան։ Շարունակվում է վրեժխնդրությունը։ Թող իրանց երեխեքը մեռնեն, իմ օրն ընկնեն։ Հələ տենան մի հատ Վովան իր երեխուն դնի դագաղը, Սերժը, Գուգոն, հետո նոր գան ասեն Վարոն, ես ինչ մարդ է, ես ինչ արա, ես ինչ անես տվեց, ու տենց էլ լնելու է։ Այդպես բան չկա։ Ուղին ուղորթողին է։ Տղուս ամեղ տեղը տարան խփին, ինչի մար, որ երեք հատ ոստիկան մեռնի, տոս Սերժը մեռնի, արա վեկալավ գեներալ պալկովնիկ տվեց, փոխանա գործից աներ, ռադավոյ սարքեր։ Թերեզա, երեք ոստիկան մեռնի, բռնեն պրեմիա տան, փող տան, գեներալ պալկովնիկ ստանան։ Այն որ Յուրին շատ պայծառ լուսավոր երիտասարդ էր, լավ անձնավորություն էր և սիրված հարգված էր, ես պիտի ասեմ, նախորդ հաղորդման ժամանակ լսեցի, որ իբր չի լսել իրա վերադասին, այդպիսի բան նա անել չէր կարող, վստահաբար եմ ասում, նա և իր հրամանատարին է լսել և հարգված եղել քաղաքացիների, հարևանների, ծանոթների, բոլորի կողմից, նա շատ լուսավոր ազնիվ հետաքրքիր երիտասարդ է։ Անօրինական հրամանը չի կատարել, որ ժողովրդին ասել են ծեցի այդ թեպը, չի ծեցի։ Դա լրիվ ուրիշ բան է, բայց իրաց աշկի գրողն է դարը տղես։ Մի րոպե, Ստեփանոսյան, նախորդ հաղորդման ժամանակ հնչեցրեցին, երևի թե պիտի ուրիշ բան ասեին, ստացվեց այնպես, թե իր հրամանատարին չի լսել, իսկ հրամանատարին չլսելը շատ ծանր բան է, ինքը միշտ լսել է, պարզապես երբ որ ասել են հրաման են արձակել քաղաքացիների ժողովրդի վրա կրակ բացել, ինքը հրաժարվել է, դա չի, դա լրիվ տարբեր բաներ են։ Եվ այդ նոր էլի հնչեցրեցի գովաբանում եք Հայկ Հարությունյանին, Հայկ Հարությունյանի ժամանակ բազմաթիվ ոճիրներ են գործվել և պարտակվել Աղավան Հովսեփյանի ձեռքով, ճիշտ է, նա ինքնասպանություն չէր կարող անել, նա Ռոբերտ Քոչարյանի պես, ինձ թվում է, դուք բոլորդ էլ լսել եք, որ վերջերս Ռոբերտ Քոչարյանն ասեց, եթե այսպիսի բաներ եմ արել, հա, թող դատախազը գործարուցեր, ընթացք տար, այսինքն ես մեղավոր չեմ, դատախազ ունենք գլխավոր, և ճիշտ ասեց։ Ճիշտ ասեց, իհարկե։ Հիմա ում էր ձեռնատու Հայկ Հարությունյանի չլինելը, իմ կարճ խելքով, բնականաբար Աղվան Հովսեփյանին, որովհետև բոլոր ճանապարհները այս կեղտոտ բերում են ուղիղ Աղվան Հովսեփյան, մարդ, որը մինչև երրորդ կուրսն է գնացել դասի համալսարան, երրորդ կուրսից հետո հեռացվել է թերի բարձրագույն կրթությունով, Սովետ Միության ժամանակ այսպիսի կարգ կար, երբ որ թերի ալինում կրթությունը, հատկապես իրավաբանի, նրան ուղարկում էին հեռու սև ջանդամը, որպես ինդեղ կայանար որպես քննիչ, և նա Ռուսաստանի խուլ գյուղերից իմ արխիվներում կա, թե որտեղ են դրան ուղարկել, ընդեղ երկար տարիներ աշխատում է որպես քննիչ, և քանի որ իր կինը Ղարաբաղից է, երևի շատերը չգիտեն, ինքը հայտնվում է հենց այդ այն խառը ժամանակները, հայտնվում է Արցախում, և Քոչարյանի աջակից նա նորից ընդեղ սկսել է իր պարտակիչ գործողությունները, հանցագործ պարտակիչ գործողությունները, իր տակ ինչ ասես կա, այն ինչ որ կար Գորիկ Հակոբյանը, ինչ ինֆորմացիայի տիրապետում էր Գորիկը, նույն ինֆորմացիային տիրապետում է Աղվան Հովսեփյանը, և Ջահանգիրյանը չգիտես խի այսօր սրբի տեղ մնամա թևեր աճի վրեն, իրան սրբի տեղ դրած, իբր թե չգիտենք էլի, որ իր աշխատողներից երկու հոգի էլ մահափորձ արին իմ նկատմամբ, և գործը քնվում էր Ջահանգիրյանի մոտ, իմ դեմ քրեական գործ հարուցեցի, որ իբր մարմնական վնասվածք եմ հասցրել Վովա Գասպարյանի մոտ աշխատող սպաներից մեկին, Աշոտ Եղիազարյանի, որը զակազ էր կատարում, Թերեզին վնասեք, այդ գործը քնվել է Ջահանգիրյանի մոտ, և առանց գետինը մտնելու Ջանգիրյանը, իմ նման լրագրողի կին եմ, ստեղծագործող 4-ին գրքի հեղինակ եմ, բազմաթիվ երկերի հեղինակ եմ, և իմ նման մարդու կնոջ նկատմամբ քրեական գործ են հարուցում, ինչի համար, ասմա դու այդ կիլերներին բան ես արել, մարմնական վնասված ես հասցրել։ Դու պատկերացնում ես, Ստեփանոսյան, հասկացաք, թե մենք ինչ հասարակարգում ենք ապրել, մարդակերների հետ։ Հայկ Հարությունյանը
Վահագնի ձորի, խնձորի այգու սպանությունը, Ստերոշ Կախյանի ընտանիքի, երբ որ ամբողջ ընտանիքը կեսգիշերին մտան, հղի հարսին, օրորոցի մեջ երեխուն, տատիկին, բոլորին, դաժանաբար սպանեցին. Եվ այդ հոդվածը ես գրեցի, ինչ արեցին. Գոգա Առաքելյանի սպանությունը, Աղվան Հովսեփյանի ընկերուհին չէր զանգել նոտարը, կանչել Արաբկի շուկայի մոտ վերծանումներն էլ հանել է, ում մոտիցա զանգը գնաց է, Գոգա Արի Արաբկի շուկայի մոտ, Գոգա Առաքելյանը գնացել է հենց հաստելնու անմիջապես հրազենային զենքով սպանելը մեկ ալինում։ Ես ոնց չի բացահայտվում, Աղվան Հովսեփյան, Կախյան Սերոժի ընտանիքի սպանությունը ոնց չբացահայտեց, չեք կարում, թո ռադները քաշեք, թո կարողացողը գա աշխատի։ Ոչ թե չեն կարողանում, չեն ուզում, որտեղ ամեն ինչի մեջքին իրենք են։ Ներեցություն եմ խնդրում, չկան այնպիսի գործեր, որ չի բացահայտվում, կան այնպիսի գործեր, որոնք իշխանության կողմից ցանկալի չի բացահայտելը։ Հետևաբար նույն անցանկալի սպանությունը Տեփանոսյանի զավակի սպանությունն է։ Եվ չգիտեմ ինչի, այդ աղջիկը ինչ ա բռնել Տեփանոսյանի հարսը, նրանց հետույքը ինչ ա թե աշխատում են միասին, դուք էլի կաշխատեք, սիրելի հարս, շատ ցավալի, դուք էլի կաշխատեք, ձեր ամուսնուն ինչի մատաղացու գար արեցին, ինչի ձեզ խաթր չկար, ինչի իրան խաթր չկար, այս մարդուն խաթր չկար, հա՞։ Տերեզա, գիտեք, շատ ուզում եմ, խաթրը ձերն էր, որ դուք վերցնեք իրոք այս գործը ձեր խղճի հսկողության տակ, ինչպես ասում են, եւ այդ մակյան կոչեցյալին հատկապես մի փոքրիկ հարցազրույց նկարեք մեր ծրագրի համար։ Ես ուզում եմ այդ մարդու աչքերին նայեմ, ոնց ա նա միջև այսօր կարողանում այդպես հանգիստ ապրել։ Շատ սովորական, շատ սովորական, նրանց համար դա նորմալ է եւ նորմալ է։ Գիտեք, ցավոք պիտի ասեմ, որ մեզ տրամադրված ժամանակը ավարտվում է, բայց մի հարց ուզում եմ Վահրամ Տեփանոսյանին տալ։ Վահրամ, հավատում եք, որ ձեր տղայի գործը պիտի բացվի և մեղավորները պիտի կանգնեն դատարանի առջև։ Միանշանակ այո, հաստատ համոզված եմ, Նիկոլ այդ գործը բացել է։ Տերեզա, կիսում եք կարծիքը։ Ես այդպես չեմ կարող ասել, Նիկոլը վարչապետը գործ բացող չի, բայց եթե դատական համակարգը եւ քնչական այդ բաները, թափթփուկները դուրս գան, այդ կիսագրագետները, այդ հոգեկան հիվանդները, աղվանիկները, այո, աղվանիկները, որ քավոր սանիկությունից դուրս չեն գալի, ես մի ստորագրություն ցույց կտամ, քննի չի, բայց ափսոս պայուսակից մեջ այ մահարմար չի, քննի չի այդ ստորագրությունը, ուղարկեք հոգե բուժի մոտ, մենակ ստորագրությունը բավական է, որ ասեն, որ սա նորմալ մարդ չի, եւ ինքը Աղվան Հովսեփյանի սանիկն է, Հայրապետ Հայրապետյանը։ Տերեզա, շատ շնորհակալ եմ։ Եվ այդ շատ հայրապետյաններ կան, աղվանիկներ կան, աղվաններ կան, որոնք գործում են աղվանական ոճով։ Մենք երբ ենք ազատվելու, մեղք է այս ժողովուրդը, մեղք է։ Տերեզա, շնորհակալություն, որ եկար, ասում են, չկա չարիք առանց բարիքի, եթե այսօր հաղորդմանը գար Արայի Պապիկյանը, երևի մենք ես էլ չզրուցեինք, չէ, ատամացավ Աստված իրեն հետ, բայց ես կուզենայի, որ դու քեզ համար ես բաց տիվի բարեկամը, եւ որպես ազնիվ մարդ, մարդ երբեք, ով երբեք իր խղճին դեմ չի գնացել, շարունակես մեր բարեկամությունը, քո բարեկամությունը բաց տիվի հետ, եւ փաստերը, որոնք դու ունես, մի օր առանձին հանդիպենք, այդ բոլոր փաստերը ներկայացրու, որտեւ եկել է ճշմարտությունը ասելու ժամանակը։ Բավական է, որ մենք հանդուրժենք մակյաններին, նրանմաններին, աղմագնիկներին, էլ չեմ ասում այդ ոհմակի մյուս կարկառու դեպքերին։ Շնորհակալություն վստահության համար, եւ պիտի հնչեցնեմ եթերից, որ նաեւ քաջալեր եմ նրանց, ովքեր ուզում են իրավական պետություն ստեղծել, օգնեն միմյանց, սատարեն, եւ հատկապես ձեզ եւ ձեր նման մարդկանց։
Ամեն չորեքշաբթի դադնա, մի օր էս կամերաներով գամ, ձեզի տանեմ։ Այո, այո, իրը դնանք, շատ հետարքիրը։ Չի թողելու, մոտի կանանք, նկարենք։ Պարոն Տեփանոսյան, ասում են մի եսպիսի ասացված կա, քորերի մեջ մի աշկանին թագավոր է, այդ ձեր ասած Մակյանը ինչան է, չգիտեմ, Մակյան, հա՞։ Հա։ Նա հասկացել է, որ դուք ոչինչից տեղյակ չէ, մի վարքյան, եւ նա իրեն զգում է այդ մի աշկանի թագավորը, այդ ողորմելին, այդ կիսագրագետ կիսագողը, չգիտեմ, երևի ամբողջ գողը, ով միշտ հիմա չեմ հասկանում, ո՞նց է մնացել այդ համակարգում։ Իրան սմարտկանց է, իրան սմարտկանց է։ Երևի թե Մակյանը դրանց մեջ բարվոքնա, բոլորը այդպես են անբարոյական էր, հոգով պիղծ մարդիկ են, հատուկ ընտրված Սերժ Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի կողմից, հատուկ պիղծ մարդիկ։ Եղավ, շնորհակալություն, որ եկաք, գիտեք, ես էլ կիսվեցի ձեզ հետ, ես էլ շատ բան ունեմ ասելու, ես էլ եմ անցել այդ մսաղացի միջև, դու գիտեք ինչ է, ես էլ նույն այդ աղվանիկների, մյուսների պատվերի զոհն եմ դարձել ժամանակին, բայց նրանք միևնույն է, ուշ թե շուտ, սիրելի բարեկամներ, կանգնելու են Աստծո դատաստանի առջև, ոչ ոք չի կարող դրանից խուսափել, հավատացեք։ Ինչպես որ ցույց է տալի կյանքը, հենց հիմա տեսնում ենք, ովքեր պարտակել են այսօր, ինչ վիճակում են գտնվում։ Դե, պիտի մեր իրավապահ մարմինները, նոր աշխատողները զգուշ լինեն, որ նրանք Հայկ Հարությունյանի նման հանկարծ ինքնասպան չլինեն, հասկանում ես, չէ՞։ Հատկապես Աղվան Հովսեփյանը ինքնասպան չէ, պահենք ու պահպանենք իրեն։ Այո, պետք է, նրանք Նախիջևանից եկել է, Նախիջևանից են իրանք։ Դե չգիտեմ, Նախիջևանից եկել են, Դրախտի գյուղում բնակարվել են և իրան հպարտորեն անվանում է ապարանցի, որպիսի նախիջևանական թուրքա չգիտեմ ինչական այդ բաները հեռու լինի, վանի իրենց։ Ասա թուրքա էլ է մի անգամ։ Ես չեմ ասի այդպիսի բան, ես ընդ ամենն ասեցի այն ինչ որ կա։ Եղավ, շնորհակալություն, սիրելի բարեկամներ, թույլ տվեք այսքանով ավարտել, որտև մեզ հատկացված ժամանակը սպառվել է, բայց նման եթերներ բաց TV եթերում այսօր հետ հաճախակի են լինելու, մենք փորձելու ենք բոլորին և հատկապես իրերը կոչել իրենց անունով, այսօր այսքանը, ցտեսություն։ 1988 թվականին Շարպ ընկերությունը ստեղծում է առաջին հեղուկ բյուրեղային էկրանը հեռուստացույցի համար։ Ճապոնական Շարպ ընկերության պաշտոնական գործընկեր Vega.